Եռաբլուրի նկատմամբ վերաբերմունք ձևավորվել, որ դա սգո տեղ չի, դա սրբավայր է եւ հետն էլ մեր մարտական եղբայրների վերջի հանգրվանն է, փաստորեն ոնց որ հյուր է տանք իրանց նոր տարվա շեմին։ Իսկ հետո արդեն երբ որ երիտասարդ սերունդ եկավ, նաև այդտեղ բան էինք անում, երաժշտական բան կար, հեղինակային երգերներ, երգեր էին կատարում Բարդա ակումբի, ասենք, անդամները։ 16 թվականին սկսեցինք մարտերում զինվորական գործողություն, ռազմական գործողություններում վիրավորում ստացածներին մեր կազմակերպություն կողմից մեդալներ տալ։ Իսկ այդ մեդալները ինչ պահով, ասենք, անհրաժեշտություն առաջացավ։ Քանի որ պետությունը չէր հասցնում կամ բանակը չէր հասցնում բոլորին համապատասխան ուշադրության արժանացնել մեդալների տեսքով կամ պատվոգրերի տեսքով, մենք մեր վրա վերցրեցինք այդ բացը լրացնելու։ Մինչև պետությունը օրերից մի օր մեզանից այդ բավականին ծախսատար ֆունկցիան վերցնի, այ ոնց որ կամաց-կամաց մեր ձեռքից վերցնում է, ասենք, երկրորդ գծի ինժեներական կառույցների գործը, ինչի համար մենք շատ ուրախ ենք ու օրերից մի օր երևի ամբողջությամբ պաշտպանության նախարարությունը եւ տեղական իշխանությունները կհրաժարվեն, ոնց որ ասած, մեր օգտակար այդ գործում լինելուց։ Հուսամ օրերից մի օր էլ, ասենք, վիրավոր զինվորներին մարտական վիրավորում կրծքանշան կամ, ասենք, մեդալ պետությունը կկարգի, ոնց որ շատ նորմալ, շատ ու շատ նորմալ երկրներում այդ պարգևը կա, միտեղ մեդալի տեսքով, միտեղ սև կրծքանշանի, սև գծի։